Ուչանքը վերկության է դրվում կառավարության կողմից ներկայացված հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիայի կամընտիր արձանագրությունը կից հայտարարությամբ վավերացնելու մասին օրենքի նախագիծը քվեարկություն Կոմ 63 դեմ 26 ձեռնպազրով որոշում ընդունվել է, խնդրեմ պարոն Մինասյան։ Մեր քվեարկությունը պայմանավորված էր նրանով, որ ոչ թե կամընտիր արձանագրության վերաբերյալ էր վերաբերմունքը, այլ կառավարության դիրքորոշման, որովհետև շատ լավ հնարավորություն ու առիթ էր, հատկապես Ադրբեջանի կողմից իր սանձարձակ պահվածքին համարժեք նաև նման հայտարարությանը համարժեք արձագանք տալու տեսակետից և ևս մեկ անգամ փաստում ենք, որ Հայաստանի գործող իշխանությունը շարունակում է խուսափողական վարքագիծը Արցախի Հանրապետություն բառակապակցությունը օգտագործելու ուղղությամբ։